Շարունակում ենք եթերի եւ իմ ասիրով պետք է ողջունենք մեր հաջորդ հյուրին Լուսինե Գրիգորյանն է տաղավարում մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեդիա գրագիտության ծրագրերի ղեկավարը։ Բարի Լուս։ Բարի Լուս Լուսինե, պետք է նշել, որ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը արժանացել է UNESCO-ից ստեղծված Գեփ Միլի մրցանակին, իսկ թե ինչ է դա իրենից ներկայացնում, մեր հյուրը Լուսինեն հենց հա սիրով մեզ հետ կգրի։ Բայց շնորհավոր ենք առաջին հերթին։ Բայց շնորհավոր ենք առաջին հերթին։ Շնորհավորում ենք իհարկե։ Եվ հիմա հասկանանք ինչ մրցանակ է, ինչի համար ենք ստացել եւ ինչու՞մն է կարևոր։ Շատ լավ, անպայման հիմա փորձեմ շատ կարդ, արագ եւ հասկանալի բացատրել։ UNESCO-ն ստեղծել է, ոչ միայն UNESCO-ն, միջազգային իր գործընկերների հետ միասին այդ Gap Mill-ը, որը գլոբալ դաշինք է մեդիա եւ ինֆորմացիոն գրագիտության ուղղությամբ աշխատող համալսարաններ են, միջազգային կազմակերպությունները եւ այլն։ Իրենք արդեն մի քանի տարի ամեն տարի մրցանակներ են տալիս, այդ տարի մեդիա գրագիտության, մեդիա եւ ինֆորմացիոն գրագիտության ոլորտում մեծ ձեռքբերումների հասած, կարևոր գործեր ասած անձանց ու կազմակերպությունների։ Այս տարի մենք էլ դիմել ենք, 170 դիմորդներ են եղել, եւ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը գլխավոր մրցանակը ստացավ։ Մի մասը, թե ինչու է ստացել այդ ծրագրը, մի մասը հենց դեր եթերում պատմել ենք արդեն։ Մենք անում ենք եւ հենց դպրոցական կրթական ծրագրեր մեդիա գրագիտության, այս տարի նաեւ կրթության նախարարության հետ հուշագիր ստորագրեցինք այդ գործունեությունը մի փոքր ավելի ֆորմալացնելու ուղղությամբ քայլեր արեցինք, այսինքն դասընթաց ծրագրեր ձեռնարկուսուցիչների համար, որ մեդիա գրագիտությունը կամաց-կամաց մտնի դպրոցներ, համագործակցում ենք բուհերի հետ, ունենք ուսումնական կրթական խաղեր, մեկը վաղուց է գործում, մյուսը շուտով պատրաստ կլինի, համակարգչային խաղեր են, որոնք հենց ասենք տեղեկություններ են տալիս լրատվամիջոցների մասին, երկրորդը մի քիչ ավելի կոնկրետ է, չէ, մասնագիտական չէ, հենց բոլորի համար է, կեղծ տեղեկությունները ստուգելու ուղղությամբ է։ Դրանից բացի, այդ ծրագրից բացի, որը ներառում է հենց ավելի շատ ֆորմալ կրթության հետ աշխատանք, ՀԿ-ների ոչ ֆորմալ կրթության ոլորտի հետ աշխատում ենք էլի նույն ծրագրերով, բացի դա մեդիա նախաձեռնությունների կենտրոնը, որ ժամանակին ինտերնյուս էր, վաղուց կարելի ասել մեդիա գրագիտության դաշտում է, այսինքն օրինակ պատանիների համար հեռուստահաղորդումներ են արել, որ հենց երեխաներն են ստեղծել եւ հանրայինն էլ եթեր է տվել մի շրջան։ Չգիտեմ, ոչ լրագրողներ եկել վերապատրաստվել, հաղորդումներ են արել, պատրաստելով սովորել են, թե ինչ է մեդիան, որն է դրա լավը, վատը, կարևորությունը, ինչպես վերլուծել եւ այլ եւ այլ։ Ունենք նաեւ մեդիա թանգարան, որը պարբերաբար լինում է, հերթականը պատրաստման փուլում է, որ պատրաստ լինի, ձեզ կհրավիրենք եւ գուցե առիթ լինի այդ մեդիա թանգարան։ Այո, մոբայլ թանգարան է, հիմնականում ինտերակտիվ touch screen-երով, որը թեմատիկ է լինում, առաջինը եղել է երկրաշարժի մասին, թե ինչպես 88 թվականի երկրաշարժի ժամանակ մեդիան աշխատեց, խոսքը տեղական եւ միջազգային մեդիայի մասին, որովհետեւ դա առաջին դեպքերից է, որ միջազգային մեդիան մտավ Խորհրդային Միություն, Հայաստան, շատ մեծ փոփոխություններ եղան եւ ինչպես իրադարձությունը ազդեց մեդիայի վրա, ինչպես մեդիան ազդեց այդ ամեն ինչի վրա, թանգարան, որ շրջեց ամբողջ Հայաստանով, այսինքն Սպիտակում եղավ, Գյումրիում եղավ, եւ նաեւ ուրիշ մարզերում, հիմա հերթականը լինելու է կոռուպցիայի թեմայով, թե կոռուպցիան ինչպես է լուսաբանվել մեդիայում, մեդիան ինչ ազդեցություն է ունեցել վերջին 20 տարիների Հայաստանի պատմության վրա։ Ունեցել է ազդեցություն։ Վարամը Մարտիրոսյան, որ զբաղվում է այդ ծրագրով, հիսուն եմ առիթ կունենա ձեզ հյուր լինելու եւ պատմելու, թե ինչ ազդեցություն է ունեցել։ Մենք էլ հիսուն ենք իհարկե։ Լուսինե, խոսենք մրցանակաբաշխության մասին, հա, ինչպես էր կազմակերպված, որտեղ էր կազմակերպված մրցանակը, ով ինչպես։ Լուսինե, հիմա պետք է ասա, շատ վատ էր կազմակերպված։ Օրինակ դժվար կլինի ինձ ասել, որովհետեւ ծավալում եմ, մենք այնտեղ չէ, մենք էլ այնտեղ չենք եղել։ Մրցանակաբաշխությունը անցկացվել է Ջամայկայում։ Եվ մինչև վերջին պահը մենք չգիտեինք, մենք ստանում ենք որևէ մրցանակ թե չէ, եւ դժվար էր այդ ամբողջությունը կազմակերպել։ Բայց եմ խնդրում, այդ դեպքում կազմակերպիչները պես ներքին կարգով կարողանում են հղում անել, որ այ գիտեք, գուցե մրցանակ ունեք, եկեք եւ այլն։ Շատ ուշ էին արել այդ հղումը եւ մեր ճամփորդությունների այլ գործողների արանքում դժվար եղավ կազմակերպել։ Ամեն դեպքում իրենք հոստացել են, որ մրցանակը ճանապարհին է, հուշատախտակը եւ ինչ որ մրցանակային նվերը ճանապարհին է, կգա, տեղ կգտնի մեր
մրցանակային պատի վրա եւ մենք շատ կհպարտանանք, կարծում եմ կարևոր ձեռքբերում է մեզ համար եւ Հայաստանի համար, որովհետեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այն կառույցն է, որը որ բացի այն, որ բոլոր գիտեն, շատ մեծ է, շատ հայտնի, հենց մեդիագրագիտության դաշտը ինքն է ուղղորդում արդեն վաղուց, 20-րդ դարի երկրորդ կեսերին իրենք սկսեցին շարժումը, համախմբեցին, ասին դա շատ կարևոր է, սկսեցին կառավարություններին ու իշխանություններին երաշխավորագրել ու խորհրդատություն տալ, թե ինչպես դա ներառեն կրթության մեջ եւ տանում են այդ գործը մինչեւ այսօր, այսինքն իրենք միջազգային ասպարեզում շատ մեծ դեր ունեն հենց մեդիագրագիտության դաշտում համախմբում են այդ ոլորտի առաջատարներին եւ իրենք մրցանակներ են տվել այս տարի կոնկրետ, առաջինը մենք ենք ստացել, երրորդը երկու կազմակերպություն է ստացել, երկրորդ տեղում է մեքսիկացի մի դասախոս, որը որ ինֆորմացիոն գրագիտության մասով է շատ մեծ գործ արել, այսինքն գրադարաններում եւ ոչ այնքան մեդիայի, այլ ինֆորմացիայի տարածման ինֆորմացիոն գրագիտության մեջ է աշխատել։ Երրորդ մրցանակին արժանացել են ֆրանսիացի մյուսուցչուհի, որի հետ հարցազրույցը մեր մեդիայում կայքում կա եւ շատ հետաքրքիր է, ինչ առումով ինքը շեշտում է, թե իրենց մոտ ինչքան շատ են մասնակցում մեդիաները, լրագրողները, գործող լրատվամիջոցների լրագրողները մեդիագրագիտության դասերին, այսինքն իրենք ուզում են, որ իրենց լսարանը ավելի լավ հասկանա որակյալը, անորակից, չխափի կերպից եւ իրենք, օրինակ, ձեզ հրավիրում են դպրոց, դուք գալիս եք ձեր աշխատանքի մասին պատմում եք, բաց դաս եք անում եւ այլ։ Ու այդպես համատարած, որովհետեւ իրենց ասելով չեն հրավիրում դպրոց, մենք պատմում ենք։ Ես կարծում եմ դուք կարող եք մեր ձեռնարկը վերցնել եւ այդպես ինքներդ որևէ խմբա կանել որևէ դպրոցում եւ շատ վստահ եմ, որ ձեր անձերով պայմանավորված նաեւ երեխաները մեծ ոգևորությամբ այդ առարկան կսա։ Հերիմն են, որ գնա դպրոց, շատ փորախանալ երեխաները։ Համեմատում եք։ Ես պարզապես որ գնամ դպրոց, բադ բաներ էլ երեխաներին կսովորեմ, այնպես որ ինձ մի ուղարկեք դպրոց։ Երեխաներին դպրոց չենք ուղարկում, պայմանավորվեցինք, դպրոց չունենք։ 4-րդի անուններն է Ղրղստանի Ինտերնյուսն է, որ 4-րդ մրցանակակիրն է այս տարվա։ Այսինքն ամբողջ աշխարից կան եւ այսպես ասած զարգացած Եվրոպայից եւ Լատինամերիկ տարբեր, հա, իսկ այդ առումով տարբեր չէ։ Դե եւս մեկ անգամ շնորհավորում ենք, իսկ որպես այս գործով զբաղվող, հա, ինչ չեք կարծում, մենք մեր երկրում մեդիա գրագետ շատ մարդիկ ունենք, թե դեռ շատ աշխատանք ունենք։ Շատ մանիպուլատիվ հարցի պատասխան կարող է լինել։ Միանշանակ չի իհարկե, բայց ես կարծում եմ, որ ավելի շատ են մարդիկ սկսել մտածել գոնե այդ հարցի մասին, այսինքն ավելի ուշադիր են համեմատաբար, թե ինչ են կարծում։ Մյուս կողմից իհարկե կերտ տեղեկությունները կամ մանիպուլյացիաներն են զարգանում մեդիաները կամ դրանց հետևում կանգնած, չգիտեմ, քաղաքական գործիչներ, անհատներ, որոնք որ փորձում են ինչ-որ բաներ տարածել, ավելի լավ հնարքներ են օգտագործում եւ ավելի հետաքրքիր տեխնոլոգիաներ են օգտագործում մարդկանց շփոթեցնելու համար, բայց ինձ թվում է նաեւ դաշտում ավելի շատ է խոսվում այդ մասին։ Մարդկանց մի քիչ ավելի շատ տեղեկություն ունենալ։ Շատ խաղնել կլինի եւ մարդի խաղի միջոցով կկարողանան մի քիչ ավելի շատ մի փոքրիկ օրինակ բերեմ եւ ձեզ համար եւ մեր հեռուստադիտողները, եթե մտնելուց առաջ համացանցում, հա, Facebook-ում նկատեցի մի նյութ, որ մահացել է մեր բոլորիս կողմից շատ սիրված եւ հայտնի դերասաններից մեկը, հայ, անունը չեմ տալիս իհարկե, միանգամից ստուգեցի մի քանի կայքերում, որոնք եթե այդպեսի բան լիներ, հաստատ կգրեին, հետո այդ դերասանի շատ մտերիմներից մեկի Facebook-յան էջը մտա, հասկանալով, որ նա էլ կգրեր, եթե ինչ-որ բան լիներ, չկար այդպեսի բան։ Եթե ես հավատայի այդ մի կայքին, եթերում այդ մասին կասե եւ կստացվի շատ սխալ մի երևույթ։ Մեծագրագետը չի հավատացել եւ քայլերից մեկն է ստուգել անպայման ուրիշ կայքերում։ Արմեն, բայց ես քեզ ասեմ, դու հիմա լավ բան չարեցիր, նույնիսկ այդ ված սուտ տեղեկությունը, երբ որ դու հաղորդեցիր որպես սուտ տեղեկություն, ու մասին է խոսքը։ Ասացի։ Չասացի, ասի հայտներ ասանք։ Ահա, օրինակ ուղղությամբ։ Մենք ջան, ուշադիր եղ երբ որ ես։ Ես էի ասում։ Շնորհակալ եմ ձեզ, որ այս առավոտ զարգանում եք։ Եվս մեկ անգամ շնորհավորում եք եւ հուսանք, որ այո, մեդիագրագիտությունը ավելի առաջ կգնա եւ մեդիագրագետ կլինենք ու Facebook-ում չենք տեսնի, որ մեր ընկերները տարածում են մի նյութ, որը երևում է, որ սուտ է, բայց միևնույնն է տարածում են, չգիտես ինչու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։